Հետ ինչ մտնելու ձև արա։ Լավ, Օպար ջան, հեսա դուրս գամ, նորից ներս մտնեմ։ Լավ ասենց, Օպար։ Բայց դու լավ կապիկ կաշխատես ցիրկում, հա։ Հերդ չի տեսնում ինչ տաղանդավոր ես, տանի ընդունել դա ցիրկ։ Օպարը լմյատ ինձ նայի։ Հա, նայում եմ, ով ա նախշելը։ Պապայի արև, եթե դու չլինեիր, քո հարգանք պատիվը չլիներ, թե թողեի այդ ինձ այսօրը գցեր, բայց ինքը չնայեց, որ ես քո աղբոր տղեն եմ։ Գցել էր ոտերի տակ տուր թե կտաս, տուր թե կտաս, որ թե չփախնեի, բարքիմ սաղ չլինեի։ Ինչ ես արել, որ ժաման քեզ այդ օրնակցել։ Ոնց իմացար, որ էդի արել։ Արա, մի ժամա էդ ես ասում։ Հոպար, Հոպար ջան, էդի ապերախ չունա։ Դու դրա համոր այդքան բան ես արել, տես էդի ուրացավ ու ինձ ինչ օրը գցեց։ Քիչ ամնում ես քեզ արդեն գցեմ ոտքերիս տակ այնքան կամ որ։ Արա, մարդ պետք է ներվ ունենա, որ քեզ դիմանա։ Հա, բայց ինչի համար, Հոպար։ Հարցնում եմ, ինչի համար ա ծեծել։ Խանդի հողի վրա, Հոպար ջան, եկավ, տեսավ ինձ այն աղջկա հետ, այն սևանցու, որ դավաճանել ա քրոջս Վլադիկը, այդ աղջիկը էլի, ու մի անգամից հարցակվեց վրեջ, չթողեց գոնե մի բան ասեի։ Ճիշտ ասա, Արամիկ, սուտ խոսքերիդ համար ես էլ չեմ նայի, որ աղբորս տղենս ու այդ ժամանակ ժանոյի պես չեմ ծեցի է, այնքան կտան, որ սեփական ոտներով ստեղից դուրս չես գա։ Հոպար, ասեցի ճիշտը, մտավ, տեսավ ինձ այդ աղջկա հետ ու վայրենուպես վրա տվեց։ Դու ինչ գործ ունեիր այդ աղջկա հետ։ Այ Հոպար ջան, կանգնած խոսում էի, նորմալ, դաշը ձենս չէի բարձացրել։ Արա, բայց դու ինչ բարոյական իրավունք ունեիր գնացել ես այդ աղջկա տուն, աղբորը սպանել ես, հիմա քրոջ հետ ինչի մասին էիր խոսում։ Բայց չմոռանանք, Հոպար, որ այդ ամեն ինչի սկիզբը իրանք են դրել, ով էր իրանց խտրում կապվել ամուսնացած տղամարդու հետ։ Լավ, շատ ես խոսում, Հոպար, բայց մի հատ նայ, ես բանա որ արելա, հիմա որ վաղը մյուսօր տամ դրան սատ կացնեմ, կնեղանաս չէ ինձանից։ Հանգիստ վերընգի տեղը, ես կպարզեմ ինչի ինչոցը, հետո նոր կասեմ, բայց եթե իմացել եմ, Արամիկ, եթե իմացել եմ, որ ստել ես, վիզտ կպոկեմ։